Հայաստանում անդա դառնա դատապարտության կառավարության որտեղ դատարանը փորձառել դիմավորել թե վերջո ինչն է դնալ որպես դիտավորություն, այսինքն որպես կան որպես այդպես դիտավորական որպես դատարանի դատարանը որպես դիտավորական եւ հետեւյալ միտքը նրանք կարող են դատապարտությունը տեսնել Suyun gortu tuzoğlu ya pompastanın birçok evin mesaj birçok anlatsın ha. Akan adresleri bakayotsunlar birçok anlatsın tasın kaçakan kovis dağda yok. Tuzoğlu kovis hayvan kes dağda yok imasın. Yeterli tacarın da kadar zamkisi gortu olsun hiç kisi kendisi kendis kavurunda. Ancak turuksan pahalı kadar kes parlamında. Oruçaki uzunluksan zıkanı karşıda kosmun yeni bir kadar kavurunda. Aslında hiç esnafsın. Vatanı konkret Ben bu sadece papatçısıyım. Ben onu şakitim. Hangi bankada bakıyor? Çünkü Trump bile sizden bu kaynağın masını kopya tabloyu sunuyor. Trump size bir şey yapmak sunuyor. Trump size bir yapı var. Bir de onu kaçacakları kopuyor. Yani bunlar hangi zıkkanı onu şakit bu şekilde sam sevme. İman kopsen komple papatçısını veriyor. Sam onu burada adamı çıkarır. Ve kopya tabloyu papatçısını veriyor. Sam bunlar onu ekler. Artık bir şey yapmak sunuyor. Artık Davut Haçakan'ı bilavurdu. Kalan ki silahçısının için Davut Haçakan'ı kalırdı. Kalan ki silahçısını kontrolü silahçısını Donetsk parlamentosunu bölgelerin masin o bilavuran arkaya, davranışın arkaya. Yeni bir çok artık kan davara kapatları yapmak için oran tutkanına bu Davut Haçakan'ı zıkkanı bilavurları satmak yeni bir çok sahtaklardan bilavurları Ես նախորդ դատական ministrum apostoli kompetentը քաշման շրջի եւ հիմնավորեցի որ Ըստ ականատեսների իրավությունը այնպեսին է եղել, որ այսօր որևէ լրջություն չի եղել, դիճաբանություն չի եղել։ Արդեն դա միթե որևէ կարող է ընդել, որ Ստեփանյանը ոմանք մի փոքր կասկածել է, որ իր կողմից հնչեցած հայրենիքի պատճառով Խաչատրյանը կարող է կրակել իրավությամբ, կամ ոնե պատճառ ուներ կրակելու եւ այդքանով հանդերձ ավելի է սրմ իրավիճակը եւ չկրակողի հարցը մի քանի անգամ հայրենիքը տալով անընդհատ ծրտում է որպես անհուսափելի գրակել։ Հնականաբար հասկանալի է, որ հենց ինքը հայոց դեպքում հասկացել է, որ դա շատ է, եւ այստեղ որը չկա։ Այս հարցերի կայացողը փակային ծառայությունը կանալիքի 157-ը սահմանված է, որ ժամապահին արգելվում է քննել, նստել, հենվել որևէ բանի, գրել, քարտալ, հոգա բնական կարիքները, որը մեկից ընդունել եւ որը մեկի հասնել որևէ հարցա, ընդգծում եմ համբուշտ համարտի մտցնել համշտանոց։ Սակայն ինչպես պարզվեց, Խաչատրյանը լինելով ժամապահ, խախտել է զենքեր բարձրելու կանոնները եւ ընդհանրապես Ստեփանյանին վախեցնելու նպատակով անհարկի փամփուշտը մցրել է զենքի փամփշտանով, որի պատճառով իր ազգուշ գործողությունը հետևանքով կրակոս է բացակայել եւ դուք Ստեփանյանին ազգուշան պատճառել մահ։ Այս կապակցությամբ համապատասխան ցուցում տվեց նաեւ Դավիթ Խաչատրյանը դատապարտության դասում, որ ինքը հասկանում է, որ իր գործողությունները հետևանքով է կանոնները որ ինքը չպետք է զենքը ռիսկավորի, չպետք է բարելավացության։ Սակայն քրակելու պատճառ, նպատակ, ցանկություն, շարժումը բացակայապես չի եղել։ Հարգելի դատարան, այս բոլոր հանգամանքներից ելնելով մենք վերադնիվ բողոքով քննել ենք եւ հիմա այն նորից պատում ենք ու նշում ենք դրան։ Խնդրում ենք ամբողջությամբ վեր կանել եւ փոփոխել Դավիթ Խաչատրյանի նկատմամբ Հավուշի մարզի փառիդավարության դատարանի 2014 թվականի հունիսի 4-ին կայացած TED 0097.0513 դատավճիռը Դավիթ Խաչատրյանի մեղավոր ճանաչել ՀՀ քրեականոմես դեպի 373-րդ հոդվածի 2-րդ եւ 3-րդ մասը եւ նրա նկատմամբ նշանակել արդարացի պատիժ նշված հոդվածների սանկցիաների սահմանները կամ Դավիթ Խաչատրյանի մեղավոր ճանաչել Հայաստանի Հանրապետության քրեականոմես դեպի 104-րդ հոդվածի 1-ի մասը եւ 23-րդ հոդվածը եւ նրա նկատմամբ նշանակել արտարացի պատիժ նշված հոդվածների սանկցիաների սահմաններում այնուամենայնիվ եթե դատարանը կգա մեկ այլ համոզմունք այդ դեպքում ամբողջությամբ մենք անել Հավուշի մարզի փառուլապետության դատարանի արտեն իսկ կողմից նշված կամ ամբողջությամբ Հավուշի մարզի փառուլապետության դատարանի 2014 թվականի մարտի 10-ին կայացրած ինքնաբացակ միջնորդությունը ներժեքի մասին որոշում է բավարարել այդ միջնորդությունը այդ դեպքում բեկաներ Հավուշի մարզի փառուլապետության դատարանի 2014 թվականի հունիսի 4-ի դատավճիռը եւ քրական կողմից ուղարկել համապատասխան ստորադաս դատարան նոր քննության
իսկ եթե հարդերի վերապետիչ դատարանը հնարավոր չհամարի վերնշված քնթրանքները բավարար, քնթրանքների բավարարումը, ապա նշանակված պարշի մասը բեկանել և փոփոխել Դավիթ Խաչատրյանի նկատմամբ Հանուշի մարզի ընդհանուր իրավարձության դատարանի 2018 թվականի հունիսի 4-ի դատավճիռը և Դավիթ Խաչատրյանի նկատմամբ նշանակել քրեական օրենսգրքի 4-րդ հոդվածի 2-րդ մասի 6-րդ կետով և 17-րդ հոդվածի առաջին մասը սահմանված նվազագույն դիտում։ Շնորհակալ եմ։ Բավականին լքտի, հա՞։ Բավականին։ Ահա։ Իշտ, լավ բան չի։ Պես
Ne kadar kimin avukatı olmasın, inkar mümkün değil.
Կարծիք այդ ձեր ներքրոշումն արվում է։ Այդ ինչով եք դուք բացառում, ինչու եք բացառում։ Վերջո թեկուսի չես ներծում, թեկուս կպներյուց որոշակի մաս։ Այո, որ մատը կարող է ձկանին կպնել նաև ազգությամբ, որը որ իրականում լինում է այդ։ Հարգելի դատարան, ես պատասխանեմ, հարգելի դատարան, դուք մեր շատ ճիշտ հարցադրում եք հարցրել, որտեղ ենք բոլոր այս գործի քննության հիմնական ուղղությունը, որ մենք հիմնավորում ենք այս գրակում ծառայություն շատ է դիտավորյալ, ոչ թե որը դրա մասին խոսում են վերջի վարկյան իրադարձությունները, երբ որ երեք ականատեսներն ասում են, ջան ես այն ու շնորհակալ հաստատ որ ծառայություն մարտերակի, ո՞վ մի քրակ, ո՞ւ չի ասում, մի քայլ, հարգելի դատարան։ Հասկանում եք, մի այնտեղ այս խոսակցություն կա, զենքը խաղալի չի ջան, դի։ Բայց ոչ թե դեքը չես, որ ցուցում չտաս, որ դեր կապակ էին անում։